Շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, մեզ կարող եք հետևել Հայլի ակումբի եւ Անժելա Թովմասյան YouTube-յան էջերով։ Իմ հյուրն է Հովհաննես Գալստյանը, շնորհակալություն շատ պարոն Գալստյան, ինչու խնդրեցի, որ այսօր գա, որտեղ մի քանի օր առաջ սոցցանցերում ֆիկանեջում շատ ուրախացա, ընթերցեցի մի բան, որ քանի որ այն քիչ մարդկանցից եմ, որ արդեն կարողացել եմ դիտել այս ֆիլմը, ֆիլմը կոչվում է Backstage, չէ՞, այսինքն թարգմանաբար կուլիսներ կամ ետնաբեմ, այսպես ասեմ, այս իշխանությունները թե ինչ են անում արվեստագետի հետ, մտավորականի հետ, այդ ֆիլմը երբ որ տեսնեք, արդեն շատ-շատ հարցեր պարզ կլինի, ինչ 2018 թվականին ինչ էր, բացի այդ էլ ինքը, այսպես ասեմ, ինչ որ ասեմ, հոգեբանական թրիլեր է, ես առիթունեցել եմ այդ ֆիլմի մասին խոսելու, շատ տպավորված էի եւ շատ ուրախալի լուր։ Պիտի խնդրեմ, որ պարոն Գալստյան, դուք ավելի մանրամասն ներկայացնել, այսինքն ինքը դուրս է գալիս միջազգային շուկա, ամենադեպս ցուցադրում ցուցադրություններ, փառատոններ, առաջիկա եմ, այսպես ասած, եվրոպական կինոփառատոններ իրենց դռները բացել են։ Խնդրեմ։ Ես սկսենք նախ շնորհակալություն հայտնելու համար, ու շնորհակալություն, որ մենք կարող ենք խոսալ կինոյից, որովհետև այդ թթվածնի պես այն համար, որ երբ որ մենք խոսում ենք կինոյից։ Նախ գաղտնիք բացեմ մի անգամից, այստեղ Անժելան, իմ սիրելի Անժելան նայելա ֆիլմը աշխատանքային փուլում, հիմա էլ ֆիլմը աշխատանքային փուլում, ամենով ես մինչև վերջ աշխատում եմ ֆիլմի վրա, իսկ իմ առաջին ֆիլմը Խճճված զուգարները անգամ ցուցադրությունից հետո, համաշխարհային պրեմիերայից հետո նորից մոնտաժ եմ արել։ Կարելի է այդպեսի բան։ Չի կարելի, բայց ամեն ինչ կարելի արել այսօր, դա ձեր զավակն է, դուք ձեր զավակի հետ ազատ եք, ոչ մեկ չի կարող ձեր ֆիլմը փչացնել, հենց ոնց որ դուք ուրիշ իրավունք չեք։ Բայց կոնայելուց հետո, սիրելի Անժելա, ես նույնիսկ քո կարծիքն եմ շատ ուրախալի լսել եւ անգամ այնտեղ փոփոխություն եմ արել ելնելով քո այսինքն ինքը ինձ ավնոզեց, հա, ինքը ուղիղ դիտողություն չկար կողմից, բայց ես ինքս էլ այդ ուղությամբ գնում։ Ուրեմն, տեսեք, մենք մտել ենք, նախ սա արդեն 9-րդ միջազգային փառատոնն է, որը բացվում է իր դռները մեր առաջ եւ թույլ է տալիս ամեն հնարավորություն պրեզենտացիայի ու մեծ փառատոնների կողմից։ Իսկ մենք խփում ենք, կարող ենք բարձենք թռչու, հիմա այնպեսի տպավորություն ունի, իսկ այնտեղ դες նեղում են, խանգարում են, թույլ չեն տալիս դուք։ Դե իրանք սխալ մարդու վրա են, դուրս եկել, հասկանում եք, իրանք, ես չգիտեմ ինչ, ինչու որոշեցին այդ ճանապարհով գնալ, հետո գնացին իմ խոսքերից բռնվելու, իբր թե վիրավորանքներից բռնվելու, այսինքն Արմենի մեթոդը բարերից կախվելու իմ վրա վերջում կիրառեցին, որտեղ սկզբից երևի համոզված էին, որ հեսա քրեական գործերով այնքան լուրել էին տարածել, որ ինքը եւ ֆիլմերը ես իմինչ արել բան, որ սենց կբռնենք իրան, էլի։ Օրինակ, որ երբ որ մարդը իր իրավունքների, իր արվեստի պայքարում է եւ ճշմարտությունը հաստատում է, թե չէ, այո, դե մենք գործ ունենք, դե պետք չի, դե չի կարելի, բայց տեսեք, այդ մեր մեթոդը, այդ իմ մեթոդը չի, իրանք երևի մտածել են, որ տենց ինչ որ ձև կանեն, մի խոսքով ինֆորմացիան այնքան շատ է, չեմ ուզում ծրվեմ, ուրեմն համաշխարհային կինոինդուստրիայում, եվրոպական կինոինդուստրիայում հատկապես մեծ փառատոնների շուրջը կան շուկաներ, եւ մեծ փառատոնները ունեն ծրագրեր անավարտ ֆիլմերի համար, իրանք հասկանում են, որ Հայաստանը ամենավատ երկիրը այդ իմաստով, ամենին մեր համար շատ վատ է, որտեղ մեր հայրենիքն է, մեր հայրենիքի ամենափոքր փուշն է, ես ասում եմ, որ այդպեսին չպետք է լիներ, բայց աշխարհում շատ կան երկրներ, որտեղ արվեստագետների կյանքը ուտում են, շատ դժվար է, դրա համար տալիս են հնարավորություն անավարտ ֆիլմերը ցուցադրելու, որպեսզի անընդհատ գտնեն նոր ֆինանսական միջոցներ։ Մենք 17 թվականին ստացել եմ ես պետական աջակցություն կինոկենտրոնից վերջին անգամ եւ 6 տարի ենք զրկված այդ պետական ֆինանսավորումից։ Իրանց թվում է, թե այդ մասին իրանք իրանց տանը փակում են այդ ինֆորմացիան ու վերջ։ Այդ ինֆորմացիան ամիջապես հասնում է եւ մեր եվրոպական բոլոր գործընկերները, եվրոպական բոլոր կառույցները տեղեկացված են, թե ինչ արվել Backstage ֆիլմի հետ։ Բոլորը, որովհետև կան կառույցներ, որոնց համար ես փորձագիտական հետազոտություններ եմ անում ներկայացնելով կինոն Հայաստանում եւ տարածաշրջանում, եւ իրանց կողմից էլ ստանում եմ բյուլետեններ, ինչպիսին է տարածաշրջանում կինոն, եւ իրանք
ինձ ուղղակիորեն չեն աջակցում, բայց շատ լավ գիտեմ ինչ է կատարվում Հայաստանում, ինչպիսին է իրավիճակը Հայաստանում, եւ որ Հայաստանի ազգային եւ պետական կառույցին գրկաբար չեն ընդունում եւ շատ չոր են իրանց հետ, իրանք պետք է հասկանան այդ որտեղից է գալի, որովհետեւ ինֆորմացիան հասանելի է բոլորին, իսկ ես ֆիլմից հետո ընդհանրապես հասանելի է դառնալու, որտեւ ես մի վարքյան չեմ վարանելու պատմելու եմ ինչ որ տեղի է ունենում Հայաստանում կինոյի ոլորտում, որտեւ այսպիսի բաները բերում են մեր պարտության, ստեղ խնդիրը իմ խնդիրը չի, ես անընդհատ ասում եմ, լավ, ինձ որպես անձ չեն ընդունում, ես կոշտ ընդդիմադիր եմ եւ այլն, բայց ինչ կատարվեց Գագիկ Հարությունյանի հետ, ինչի Արմենի հետ, պերսոնալիզացված, եթե ինձ, ուրեմն այսպես սա համակարգ է անհնազանդ ստեղծագործողներին լրացնելու ու բրոտալ մեթոդներ կիրառելու։ Հիմա այդ նույն պատմությունը backstage ֆիլմի յետնա, այսինքն ինքը կուլիսների բարդ, արվեստի բարդ, թատրոնի, բալետի բարդ, յետնա կուլիսային կյանքի ֆոնին սիրային երանկյունը պատմությունը, բայց դուք նայելով շատ լավ տեսնում եք այն շղթաները, այն բրուտալ մեթոդները, որ վատ երկրներում, ավտորիտար երկրներում, իսկ ամենազզվելի ավտորիտար երկրները նրանք են, որ արտաքնապես երևում են, որ մենք ավտոր, մի բանա Իրանը, որը ասում է, ես ունեմ այսպիսի ավանդույթներ, եւ դուք չեք կարող, իդեպ ունեն, ես քանի որ շատ ուշ, այո, իհարկե, մախմալը երկիրը, մի բանա Լուկաշենկոն, չգիտեմ, մի բանա ավտորիտար երկիրը, որը բոլորը գիտեն, որ ավտորիտար է այդ երկիրը, մի բան են սրանք, որ իրանք ուր գնում են, ասում են, մենք դեմոկրատիայինք, իսկ ներսում սարսափելի մեխանիզմներ են կիրառում, օրինակ նույն բեքսթեջի վրա, այս բեքսթեջը արվել է Հայաստանի Հանրային Հեռուստատեսության հետ մի մասը, ֆիլմի դուրս գալուց ամիջապես հետո սերիալի Բուլղարիան դիմեց Հանրային Հեռուստատեսությանը, որ դնի իրավունքները, ոչ չտվեցին, անգամ խոսալուց հետո, իրանց ասելուց հետո, Հանրային Հեռուստատեսությունը իր կյանքում չի ունեցել նախադեպ դուրս գալու միջազգային շուկա, ընդհանրապես Բուլղարիա չէ, որևէ միջազգային շուկայում դուք ֆիլմ վաճառել եք, ես համոզված եմ, որ չեք վաճառել, առաջարկը եղել է, ինչի՞ եք մերժել, ինչի՞ չեք քննարկել, ինչի՞ հիմա ցույց չեք տալիս այդ ֆիլմը, որովհետև իրանք խնդիր ունեն Հովհաննես Դավթյանի հետ, ուրեմն սա վաղ միջնադարում են տենց բաներ անում, եւ հայերի վրա, Հայաստանում չի անցնելու, այս սա անհնար է, որ այդ մեթոդները, այդ բարեկիրթ ժպտակ բան, մենք էլ ասենք, դե լավ, երևի ես եմ սխալը, ոչ, ես սխալը չեմ, սխալը դուք եք, այդպիսի բաներ, այդ տենց գավառական միջնադարյան բաներ չի կարելի անել, հիմա ես ասեցի, 8-ը կինոփառատոն մեծ տվելա հնարավորություն արտադրության ամբողջ ընթացքում, ես անուններն էլ կարողացել ասել, Տալինը, Մոսկվան, որոնք ակարգի փառատոններ են եղել, հիմա Մոսկվային զրկել են ակարգից պատերազմից հետո, Տալինը մնացել է, Տալինը, Մոսկվան, Վիլնյուսը, Թբիլիսին, Բուխարեստը, եւ Գովեյա վերջինը շատ լավ շուկա էր, որտեղ մենք մասնակցեցինք օնլայն եւ կտանք ֆինանսներ վերջի շրջանի համար, ու հիմա Սոֆիան, Սոֆիան ունի բեկ արկ, այն մտնում է այն փառատոնների մեջ, որոնք ունեն կվալիֆիկացիա, կաղակար ամենաթոփը եւ բեկ արկ մի հատ ծածր, հիմա տեսեք, այն փառատոնները, որոնք օգնում են քեզ արտադրության ընթացքում, որպես կանոն հետո վերցնում են ֆիլմը իրանց ծրագրում եւ ցույց են տալու, որտեղ ասում են, թե կինոյում այդպես է, իրանք օգնում են քեզ, որ դու դուրս գաս մեջ շուկա, որտեղ հասկանում են, որ դու սարսափելի պայմաններում ես աշխատում, առնվազն 8 փառատոն եւ հիմա Սոֆիան էլ ներառյալ 9 փառատոն առնվազն սպասում են ֆիլմի դուրս գալուն, որ իրանց դռները բացեն եւ արդեն մեծ ցուցադրումներ անեն, մեծ ցուցադրումների ընթացքում, որտեղ հիմա մենք դեռ աշխատանքային նյութն ենք ցույց տալիս եւ ասում ենք, որ մենք ունենք այսքան ժամանակ եւ այսքան փոքր գումար վերջացնելու համար, մինչեւ հիմա մենք այդպես ենք արել, մեր պետությունից ֆինանսավորումից զրկվելուց հետո մենք ցույց ենք տվել նյութը, ստացել ենք ֆինանսավորում, ցույց ենք տվել նյութը, ստացել ենք ֆիլմը վաճառել ենք Բենիլյուքսի շուկայում, ստացել ենք ֆինանսավորում, այս դաժանագույն մոդելը կինոյի համար սա սարսափելի մոդել է, հասկանում եք, կինոյում դու պետք է քո մեջքին ունենաս պետություն, առանց պետության արկայության եվրոպական կինոն չի աշխատում, կամ պրոդյուսերներ, ֆինանսավորողներ, մեքենաներ, եվրոպական կինոն մի հատ պարզ սխեմա ունի, ես գաղտնիքը բացում եմ, որ երիտասարդ կինեմատոգրաֆիստները այդ ճանապարհով գնան,
Եվրոպայում համարում են, որ կինոն պետք է լինի պետական հոգացության ներքո, բայց ամբողջովին չէ։ Իրանք համարում են, դուք փոքր երկրներ եք եւ դեր շուկայում չեք կարող ձեր գումարը հետ բերեք ձեր ֆիլմի, պետք է համագործակցեք ձեր նման այլ փոքր երկրների հետ։ Ուրեմն, եթե դու ուզում ես այնպիսի ֆիլմ անես, որը հետաքրքիր է նաև լատիշին, վրացուն, բուլղարացուն, էստոնացուն, չգիտեմ, դու ֆիլմը տանում ես այդ շուկա, իրանք նայում են, մտնում են արտադրության մեջ։ Եթե քո երկիրը քեզ աջակցում է, քո երկիրը պարտադիր պետք է աջակցի բյուջեի մինչև 30%-ի չափով, 20%-ով, դրանից ավել մենք երբեք չենք էլ ուզել։ Եվ Էստոնիայի քո գործընկերոջն է քո իրապետությունը գումարում։ Կա երրորդ երկիրը նաև, մնացած գումարները դες տալիս են պետական ֆոնդերը եվրոպական, որովհետև ձեր ֆիլմը առնվազն 3 երկրում ցուցադրվի, այսինքն եթե դուք ունեք էստոնացի պարտներ, ուրեմն ձեր կինոն Էստոնիայում էլ են ցույց տալու, նա արդեն նայում է որպես էստոնական ֆիլմ, եթե ունեք բուլղարացի պարտներ, Բուլղարիայում էլ են ցույց տալու, ոչ թե որպես հայկական ֆիլմ, որպես բուլղարական ֆիլմ։ Այս սխեման աշխատացնում են իրանք, որպեսզի փոքր երկրները կարողանան գումարները հետ բերել իրանց կինոներին։ Հիմա եթե ես իմ երկրում զրկված եմ պետական աջակցությունից, այս ամբողջ մեխանիզմը ընկնում է ջուրը։ Ու եթե չլնեին իմ անձնական կապերը, իմ ֆիլմը, որը դու ցուցադրում ես եւ հաղթահարում ես, դա առանց պետական աջակցության ես չէի կարող արտ ֆիլմ ստեղծել։ Այնտեղ մնում է մենակ կոմերցիան։ Այդ մեքենաները կոմերցիան աշխատում են մենակ կոմերցիոն ֆիլմերի վրա։ Ամ դրամատիկ ֆիլմ անելու համար, արտ ֆիլմ անելու համար պարտադիր ես քո երկիրը քեզ պետքա աջակցի, ուրիշ տարբերակ ֆիլմը արտադրելու չկա։ Հիմա հետ են գալիս մեր երկրին, ի՞նչ է կատարվում մեր երկրում։ Այս տարի նշում են 100 ամյակը կինոյի, դրամադրել են 250 միլիոն դրամ։ Դրամասին էսպես առիթ ունեցել են խոսելու, բայց քնտրեի մանրամասն ինչ է կատարվում։ Դրամադրել են 250 միլիոն դրամ, ուրեմ ցուցադրելու են Բեկնազարով, ցուցադրելու են Փարաջանով, հատուկ են ընտրում, գիտեք, երևի որովհետև ընտրում են երկու ամենատանջված մարդկանց, որոնց ամենաշատն են տանջել։ Բեկնազարովի վրա դանոստներ են գրել, հերացրել են Հայաստանից, Փարաջանովի վրա դանոստներ են գրել, նստացրել են։ Ենք իրան գիտեն ինչ են արել դրամը։ Բեկնազարը, Փարաջանը ընտրում են հին հայկական կինոն, տանում են դուրս, ցույց են տալիս փառատոնների ինչ որ ծրագրերում, բնականաբար այդ նայելու են բացառապես նեղ մասով։ Այսինքն հայկական կինոյի վերաբերում որպես թանգարանային նմուշ, որպես ավարտված պրոդուկտ նոր հայկական կինո չկա։ Հիմա հայկական կինոյի 100 ամյակն է, նոր հայկական խաղարկային լիամետրաժ ֆիլմ չկա։ Ու ես իրանց զգուշացրել էի դեռ հունվարին։ Ինչ է, 5 տարով հետաքինա ի՞նչ է ստեղծվել։ Ոչ մի բան չեն արել, լիամետրաժ խաղարկային ֆիլմը չկա, որովհետև մեծ փառատոններում այդ ֆիլմերը չկան։ Այսինքն եթե ինչ-որ բան էլ նկարել են, մենք չենք տեսել, որովհետև ցուցադրումներ չեն անում։ Համաշխարհային Սա ինքնուրույն է, թե ինչ է կատարվում, ասենք կինո։ Ուրեմն, նայեք, ուղիղ ես որ եկավ այդ Դումանյանը, ՀԿԳՄՍ, ՉՊՋՌ այդ ՉՊՋՌ-ը, ես 4 հատ հարց ուղեցի այս մարդուն կինոյի հետ կապված, 4 հատ հարց, ու զուշացրեցի, ասացի ուրեմն պարոն Դումանյան, պատասխանեք այս 4 հատ հարցին կինոյի հետ կապված, որովհետեւ ասիք ինչ եք տանջել, մի րոպե, ես ասել եի ավելի շուտ, ոչ թե ես կդադարեմ այս հարցերը տալը, այլ դուք կդադարեք նախարար լինելը։ Հիմա ինքը ես այդպես պրառոջ Պաստորեն հեռու էի նայել։ Հիմա այս մարդը գնաց, եկել է նոր նախարար, ես իրան եմ տալի այդ 4 հարցը։ Ու ասում եմ, այդ 4 հարցի ինտիկին գիտեմ անում։ Չիլինգալյանն նոր նախարարը ԿԳՄ-ի։ ԿԳՄ-ի նոր նախարարը։ Տիկին Անդրեասյան։ Ուրեմ 4 հատ հարց եմ ես դեզ ուղղելու կինոյի կառավարման հետ կապված հայտարարակ վիճակը նկարագրելով կինոյի։ Եվ դուք այս հարցերից չեք փախնի։ Ավելի շուտ դուք կփոխվեք եւ դա հաջորդ նախարարը հանդիպման համար։ Ես ասած ասեմ, չեմ ուզում շատ ցանագրել, բայց կասեմ ինչի մասին։ Ամենամեծ խնդիրը անավարտ ֆիլմերն են։ Այս վերջին 5 տարվա մեջ կան 3 տասնյակ, 4 տասնյակ ֆիլմեր, որոնց ֆինանսավորումը սկսել են, մի հատ հանձնաժողով եկել է, ապա ընդունել է հայտը, ֆինանսավորել է, մի տարի հետո հանձնաժողով, այլ հանձնաժողով եկել է, մերժել է հայտը։ Ուրեմն պատկերացրեք, ոչ որ պետությունը ձեզ դուք շինարարեք, չէ՞, պետությունը ձեզ տալիս է 16 հարկանի շենք սարքելու թույլ տվություն։ 15-ը հասնում է։ Չէ, 2-ը, իրանք շուտ են փողերը փակում, 2 հարկի համար ստանում եք փողը,
Հետո ասում են, չէ, լավ, ինչ որ ծուռ է, սա լավ, սխալ է սարքում։ Ու հետ մնում է այդ շենքը։ Սա, ուրեմն ես գրել էի, ահռելի 500 միլիոն դրամիչապ գումար կա, Տիկին Անդրեասյան, դրված պետական ֆինանսավորման ֆիլմերի մեջ, եւ այդ ֆիլմերը չկան։ Չեն շարունակվում, կամ կիսատեն, կամ չգիտեմ ինչ են, այս 5-6 տարվա մեջ։ Մի հատ ավելի լուրջ պրոբլեմ, օակների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով, օակի օակների կառավարման օրենքով, օակի ժամանակավոր, տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարը կարող է պաշտոնավորի 6 ամիս։ Գրվածը բաց է, գրածը այնտեղ, այդ մեր սահմանադրություն Հայաստանի Հանրապետության օրենքն է օակների կառավարման մասին։ Եթե 6 ամսում չեն կարողանում, չեն հասցնում մրցույթ հայտարել, եւս 3 ամիս, 9 ամիսը դա դեդլայնը, 9 ամսից հետո այդ օակի ժպ-ի որոշումները անօրինական են, որտեղ օրենքը թույլ չի տալիս 9 ամսից։ Հիմա դուք մի հատ օակ ունեք Տիկին Անդրեասյանը, Հայաստանի ազգային կինոկենտրոն օակն է, այնտեղ մի հատ ժամանակավոր պաշտոնակատար է նստած, որը 6 տարի ժամանակավոր պաշտոնակատար է, 6 տարի, 6 ամիս թույլ է տալի օրենքը, 6 տարի նստած է ժամանակավոր պաշտոնակատարը։ Եվ այդ ժամանակավոր պաշտոնակատարի պաշտոնավարման հետ կապված ես ձեր 4 հարց եմ ուղղելու, որոնց եթե դուք չպատասխանեք, ոչ թե այդ հարցերը, ոչ թե ես կդադարեմ այդ հարցերը տալը, այլ դուք կգնաք ուրիշ նախարար, մյուս նախարարը կգա, ես նրան էլ այդ նույն հարցերը կտամ։ Առաջինը ասցի անավարտ ֆիլմերը, երկրորդ այդ ՊՕԱԿ-ի կառավարման մոդելը, մի հատ համապատասխանեցրեք օրենքին, որ մենք հասկանանք, այդ ժպան չի կարող հավերժական ժպան լինի։ Մի հատ էլ ավելի կատաստրոֆիկ խնդիր կա, հովանավորչությունը ու պրոտեկցիոնիզմը։ Մի հատ վերցրեք, տեսեք ում են ֆինանսավորում։ Մարդիկ կան, որոնք 5-6 պրոյեկտ ֆինանսավորում են, մարդիկ կան, որոնց վրա սև բան է դրած, իրանք սև ցուցակում են եւ իրանք չեն կարողանալու ֆինանսավորվել։ Ասացի, ահռելի կապիտալ կա, որ ֆիլմերի մեջ դրած է, այդ ֆիլմերը ավարտված չեն։ Եվ ամենասարսափելի պրոբլեմը, ֆինանսավորումը ֆիլմերի կրճատվելը, Հայաստանը միակ երկիրն է նախկին խորհրդային միության տարածքում, արևելյան Եվրոպայում, որտեղ ֆիլմերի ֆինանսավորումը նվազել է 17 թվականից հետո։ Ամենտեղ ֆիլմերի ֆինանսավորումը աճել է, որպեսզի COVID-ի հետ կապված խնդիրները կարողանա կինոինդուստրիան հաղթահարի։ Չէ՞ որ մի տարի ուղղակի կինոթատրոններ չկային, կինոն ընկավ։ Մի քանի անգամ, 3 անգամ, 4 անգամ, երկրներքան 10 անգամ ֆինանսավորումը մեծացել են, որ ինդուստրիան ապրի, Հայաստանը միակ երկիրն է, որտեղ լիամետրաժ խաղարկային կինոյի ֆինանսավորումը կտրուկ նվազել է։ Իմ հաշվարկներով 600 000 միլիոնից իջել է, հասել է 100 քանի միլիոն դրամ, եվրո չէ, դրամ, 600 միլիոն դրամից, որ տրվում էր 16-17 թվականին կինոին, ֆիլմերի արտադրությանը, հիմա իջել է 100 քանի միլիոն դրամ։ Այդ 100 քանի միլիոն դրամը ինչ են անում։ Դրամի ահռելի մասը գնում է գործողությունների վրա։ Այս տարի այդ Տիկին Անդրեասյանին եմ ես էլի անդատիկը չճնշենք, բայց ամեն դեպքում տեղյակ բանք, այդ խորհրդային միությունից մնացած վատ բանը, որ իանունքը նախարարը տեղյակ չի էլ, փող նախարարները արա, ահա որ կպեն են, իսկ ինքը սուրբ է։ Եվ բնականաբար դա այդպես չի, որովհետև փորձը ցույց տվեց, որ այն կոռուպցիոն մեխանիզմներով գումարները հասնում են նախարարի ոչ թե փող նախարարների վրա լրվում մնում էին։ Հիմա ես ձեզ ուզում եմ նայեք, մարտ ամիսն է, չէ՞, հունվար, փետրվար։ Հունվար եւ փետրվար ամիսներին եւ մոտ 2 տասնյակ կինեմատոգրաֆիստ Հայաստանից, հիմնականում չինովնիկ, պետական աջակցությամբ գնացել են տարբեր մարքեթներ, փառատոններ եւ այլն։ Չկա, թատրոնները փակում են։ Միայն Տրիեստեի փառատոնը մարտիկ շրջագայության բաների մեջ է։ Միայն Տրիեստեի փառատոն գնացել է 3 հոգի ազգային կինոկենտրոնից 3 հատ չինովնիկ։ Ընդորում մեկը թարգմանիչ, այսինքն գնացել են առանց անգլերեն իմանալու, եթե թարգմանիչ են տալի, օքեյ։ Ես նայել եմ Տրիեստեի ցանկը, որտեղ Տրիեստեն ինձ էլ էր հրավիրել online մասնակցելու։ Ես փող չեմ տացում, հասկանու եք, ես անկախ արտադրող եմ, ամեն կոպեկը իմ համար չափազանց կարևորն է։ Եթե ես կարող եմ online մասնակցել, չեմ գնում այնտեղ մասնակցելու։ Հիմա Բուլղարիան հրավիրել է մեր ծախսերը փակում, ամեն գնում ենք Բուլղարիա։ Եթե Բուլղարիան մեր ծախսերը չփակի, չենք կարողանա գնալ Բուլղարիա, թե ես այդ գումարը չունեմ ծախսելու գնալու այնտեղ։ Ես էլի online պիտի փորձեի։
Հիմա նայ, ուրիշ տենց ֆոնդ չկար, որտեղ 3 հոգի պետական կառույցի չինովնիկ վերկանային գնային Տրիեստը։ Լավ, դուք գնացել եք Տրիեստը։ Ինչ եք բերել Տրիեստեից։ Ես Տրիեստեին օնլայն մասնակցելով բերել եմ Բուլղարիայի այս հրավերը։ Դուք ինչ եք բերել։ Դրանից հետո գնացել եք Բեռլին, Տիկին Անդրեասյան։ Ուղարկել եք Բեռլին։ Ինչ եք բերել Բեռլինից։ Իմ գործընկերը Գերմանիայում ասում է հայերը այս կոմեն կոմեին վազվզում այդ ահռելի սրահում կինոշուկայի ու նայում էին պատերին նենց ոչ թե տպավորություններ, ոչ թե որ իրանք կինեմատոգրաֆիստներ են եկել են շուկա ֆիլմերի բանով զբաղվելու, այլ տպավորություններ, որ ինչ-որ գավառական մարդիկ են եկել ընկել են թանգարան ու տենց նայում են պատերի վրա ինչ կա, ինչ չկա։ Դուք խայտառակ չեք, որ հիմա դուք գնացել եք Բեռլին։ Ես Անժելայի եթերը ծարաբերնում եմ եւ գիտեմ, որ Անժելայի լսարանը շատ հոյակապ լսարան է, ես ուզում եմ մենք կինոյից մնանք այս թեմայի մեջ։ Եթե դուք գնում եք Բեռլին եւ որևէ շուկայական անգամ, ես չեմ ասում մրցութային, մրցութներ դուք չունեք արդեն տասնամյակներ, որևէ շուկայական ցուցադրում չեք կազմակերպում, դուք ինչի եք գնում Բեռլին։ Եթե դուք գնում եք Բեռլին եւ շուկայական ցուցադրումներ եք կազմակերպել, որից մենք տեղյակ չենք ինչը անհնարին է, բայց եթե անգամ կազմակերպել եք շուկայական ցուցադրումներ, ում եք ցույց տվել ու ինչ պայմանագրերով եք հետ եկել։ Չէ՞ որ շուկա գնում են Բեռլինալեն, դա եվրոպական կինոշուկան է, Բեռլինալեի փառատոն դուք չեք գնում, մոռացեք, փառատոն գնում են հրավերով, այնակ մեզ հրավիրում են, որ մենք գնանք փառատոն, եթե մենք պաշտոնական մասնակիցներ ենք մրցույթի։ Հիմա մենք գնում ենք Բուլղարիա եւ այնտեղ անավարտ ֆիլմերի մրցույթի մասնակից ենք, դրա համար մեզ հրավիրում են։ Հիմա դուք գնում եք Բեռլինի փառատոն չեք գնում, դուք գնում եք Բեռլինալե, հայերը գնում են Բեռլինալե, որպեսզի այնտեղից ֆոտոներ անեն ու ցույց տան իրանք Բեռլինի ֆոնին կանգնած, իրանք հյուրասիրություն են անում, են անում։ Ամեն օր ես տանում եմ Բեռլինից ֆոտոներ, երբ որ փառատոնը գնում էր իրանց բյուլետենները, եւ մի անգամ այնտեղ մի հատ հայ կինեմատոգրաֆիստի չտեսա, այսինքն որևէ միջոցառման մեջ, որևէ ծրագրի մեջ, որևէ հավաքի մեջ, որևէ workshop-ի մեջ, որևէ բանի մեջ դուք չկաք, ձեր նկարները չկան, ձեր նկարները կան մենակ հայկական պավիլիոնում նստած, երբ որ դուք հյուրասիրություն եք անում, այն էլ դուք եք գնում, ոչ թե Բեռլինալը։ Հիմա եթե դուք այդ մարդկանց ուղարկում եք Բեռլին, հիմա ուղարկելու եք կան, դուք հարցնում եք ինչի եք գնում այնտեղ, ինչի եք գնում կինոշուկա, եթե դուք այնտեղ շուկայական ցուցադրումներ չունեք եւ եթե մրցույթներում ֆիլմեր չունեք, ո՞նց կարող եք կինեմատոգրաֆին տրվող հարկատուի գումարները դնեք ուղևորությունների վրա, չունենալով կինո, դուք հարցրել եք հարկատուները համաձայնեն դրա հետ։ Ես հանրային հեռուստատեսչությանն եմ միատել ուղումար, դուք էլ եք հարկային, դուք էլ եք հարկատուների միջոցներից օգտվում։ Դուք ինչի՞ց եք եզրակացրել, որ Հովհաննես Գալստյանի ֆիլմը չի կարելի լուսաբանել։ Օրինակ մենք գնում ենք Բուլղարիա, դուք էլ այդ ֆիլմի մեջ մասնակցություն ունեք։ Մենք գնում ենք Բուլղարիա մասնակցելու մրցույթում, դուք դրան անդրադառնալու եք։ Ոչ, ինձ պետք չի, որ դուք անդրադառնաք, ես սկզբունքն եմ ասում, դուք իմ անձը դրեք մի կողմ։ Որտեղ իմ նման էլի մարդիկ կան, որոնց ոչ անդրադառնում, ոչ որտեղ ձեր թայֆիշ չեն։ Հիմա հանրային հեռուստատեսություն, Backstage ֆիլմը մտել է B-կարգի փառատոնի անավարտ ֆիլմերի մրցույթ։ Դուք լուսաբանելու եք, դա դուք մասնակցել եք այդ ֆիլմի արդեն, դուք դա լուսաբանելու եք, ոչ իհարկե ոչ, ինչի համար, որտեղ դուք անձնական ճշտամանք ունեք Հովհաննես Գալստյանի հետ, որտեղ ինքը այս իշխանությանը դեմ է։ Ահա, լավ, հասկացանք ձեր, բայց դուք հարցրել եք հարկատուներին, իրանք կողմեն, որ դուք պետք է սահականություն վարեք։ Թե ձեզ դվում է այս գավառը միած, որտեղ դուք ձեր անձնական սկզբունքներով պետք է քաղաքականություն վարեք։ Իհարկե ոչ, հարկատուն համաձայն չի, ասում եմ ես մեկը Հովհաննես Գալստյանի ինչ մարդահում է հավանում, ինչ անում, իշխանականը, հակաիշխանականը, բացարձակապես միևնույնն է, մեզ հետաքրքիր է ինքը ֆիլմը իրա լավն է, թե չէ, մենք կարենք ասենք, որ մենք լավ ֆիլմ ունենք, թե չենք կարող ասել։ Այս է հարցերի հարցը։ Հիմա ես այդ կնոջը արդեն բոլոր հարցերից ոնց որ ուղեցի, անավարտ ֆիլմերից սկսած, մինչև այդ աննորմալ պրոտեկցիոնիզմը կինոյի մեջ, որ սարսափելի բան է, որի պատճառով մենք չենք կարող առաջարկել, որի պատճառով մենք այսօր ունենք այս իրավիճակը, երբ որ Բուլղարիայի պաշտոնական մրցույթում կա ադրբեջանական ֆիլմ, այն նույն ֆիլմը, որը 4 ամիս առաջ ստացել է գլխավոր մրցանակներից մեկը Տալինի փառատոնում, Տալինի փառատոնը ակարգի փառատոնն է, Ադրբեջանը 4, ես չեմ ուզում թե ադրբեջանական կինոն պրոպագանդեմ, բայց պետք է հասկանաք ուր են հասել իրանք։ Ադրբեջանը ակարգի փառատոնում ստացել է ադրբեջանական կինո, տեսեք, ադրբեջանական կինո,
Ադրբեջանական վերջի 4-5 տարում չկա այնս տարի, որ իրենք հարկարքի փառատոններում մրցանակ չստանան, հեսա թուրքական գիտե ինչ ու մարդը դառնամ բանին մեր սիրելի Մելինե Դալուզյանի մեծ կինոյի մայեստրո Հարություն Խաչատրյանի ասացին շատ հետաքրքիր բան ասել Իտալիայից հետ գալուց անպայման դրանք անդրադառնամ, բայց դուք նայեք Ադրբեջանը վերցրել է մրցանակ մի հատ ֆիլմով, սառը ինչպես մարմարը, մարմարի պես սառը, ինչ որ տենց ֆիլմը ես ամբողջ ֆիլմը չեմ նայել, բայց ինչ որ բաներ անկեղծ ասած ես ընդհանրապես հոմոֆոբ չեմ եւ շատ մարդասեր մարդ եմ, բայց չեմ կարողանում հաղթահարել արգելքը, այդ շատ բաներ հետաքրքիրա, ես օրինակ այդպես հետաքրությամբ իրենց ինչ որ պատմվածքներ, հրապարակումներ, բան փոքր ժամանակակից պատմությունը, ժամանակակից պատմությունը արել են Ֆրանսիայի հետ, ադրբեջանա-ֆրանսական ֆիլմը, եւ Տալինում, որը ակարքի փառատոնն է, վերցրել են լավագույն տղամարդու համար մրցանակը, ժամանակակից պատմությունը այնտեղ մի հատ կինա, որը ամուսնացած է բիզնեսմենի հետ, եւ ոնց որ թե ամուսնացած է, որպեսզի այդ բիզնեսմենը թաքցնի իր օրենտացիան, եւ սիրային կապի մեջ է մտնում մի հատ սկուլպտորի հետ, որը գերեզմանների վրա քանդակներ անում, դրա համար է ֆիլմը կոչվում Սառը ոնց որ մարմարը, ու սրանց կապը ձգվում է այդ կինը հետաքրքիր կերպար ասեմ, ես կարողացա նայել այնտեղ, երբ որ ես տղայի հայրը բանտից ազատվում է ու գալիս է ու տեսնում է այդ կնոջը, եւ ինքը տենց արխայիկ հայրը էլի, այտենց չի հանդուրժում այտենց բան, որ ամուսնացած կնոջը այդ բան ու սկսում է այդ լրջագույն կոնֆլիկտը, եւ այդ մարդը վերցրել է լավագույն տղամարդու համար դերակատարը ակարքի Տալինի փառատոնը, ոչ թե ֆիլմը, այլ դերակատարը, չէ, լավագույն դերակատարը, մենք այտենց բան ես էլի եմ ասել, մենք այտենց բան վերջին անգամ վերցրել ենք 40 տարի առաջ Ալբերտ Մկրտչյանի մեր մարտության տանգոնա վերցրել Գալիա Մովենցի կանացի դակարը, առաջին 40 տարի, այն առաջին եւ վերջին անգամ է, չէ՞, առաջին վերջին անգամ, մի հատ էլ հայտնի փաստ ունենք, որ մենք եղել ենք Կաննի մրցույթում, այդ էլ Դովլացյանի Բարևի եսա ֆիլմը 65 տվին, այսինքն մենք 60-ական 50-60 տարի է մենք կինեմատոգրաֆում բա չենք ասում, բայց որ ոչ միայն Ադրբեջանն է մեզնից անցել, ես էլ շատ անգամ եմ նշում ազգային փոքրամասնությունները, որոնք իրենց պետական միավորները չունեն, քրդերը, չգիտեմ, Ռուսաստանի կազմում ապրող չերքեզները, չգիտեմ, դաղստանցիները, իրանք արդեն ունեն ազգային կինեմատոգրաֆ, Դաղստանը պետություն չի, ինքը Ռուսաստանի կազմում է, բայց ինքը ունի ազգային ֆիլմ, որը գնում է Սակուրովի շնորհիվ, Սակուրովը եկավ ընդդեմ դասընթացներ անցկացներ, գնացին կանները սրբելով գնում են, Հայաստանը մենակ այսպես շփորտած է մի կողմ, հիմա անդրադառնանք մի հատ Հարություն Խաչատրյանի ասացին, ես ամեն ինչ մտքովս կասներ, բայց որ Հարություն Խաչատրյանին ցիտը մտքովս չեր ասնի, բայց նայեք ինչ ասում, ասում է մենք Իտալիա են գնացել, հիմա հետ է եկել եւ մի հատ ինտերվյու է տվել, ասում է նոր բան եք ասում, նոր ես վերջերս ընկերս ուղարկեց լինքը, ասաց տես ինչ ասում, ասում է միջազգային փառատոնները, որ երկրներում որ անցկացնում են, այդ երկրների ադրբեջանական դեսպանները ամիջապես գնում են այդ փառատոն, առաջարկում են հովանավորություն, որպեսզի նրանք հայկական ֆիլմ չվերցնեն, դե հիմա այդ մարդն է ասում, այդ ինքը փառատոն ունի, ըստ երևույթին փառատոնային շրջանակներում ընկերներ ունի, որոնք աշխատում են Ադրբեջանը, դե այդ վաղուց են, չէ, ադրբեջանցիները իրանք տենց բաներ վաղուց են անում, բայց ես ասեմ այդ ոնց որ ես իմիջ սրտի մխիթարանքա, նորմալ փառատոնները երբեք չեն գնա դրան, երբեք, եւ եթե լինի լավ հայկական ֆիլմ, անհնարավոր, եթե լինի միջա տուպոյ պրիմիտիվ հայկական ֆիլմ ու հետներ մրցի մի հատ տուպոյ պրիմիտիվ ադրբեջանական ֆիլմ, հա, կվերցնեն ադրբեջանական փողը, ցույց կտան այնի հայկականը կանեն, բայց հայկական լավ ֆիլմը երբեք դա բացառվում է, բայց ինչ որ փաստ կա՞ իա ձեռքի, թե ուղղակի այդպես փոխանցել է, դա ինքը էլ մամուլով է հայտարարել այդ մասին, հիմա ես հարց եմ ուզում տամ էլի, մի կողմ դնելով իմ անձնական վերաբերմունքը Հարությունի արածին կինոյում, որտեղ մի հատ էլ անձնական դեպք պատմեմ, առաջի Ծիրանի ժամանակ էր, ինչ որ ասում եմ, սկզբնական ժամանակ էր, իմ ֆիլմը կար այդտեղ, ու Հարությունի մեծ եղբայրը կանգնած էին, մեծ եղբայրս ասեց ես Հովիկի մեծ եղբայրն եմ, ասեց Հովիկի մեծ եղբայրը ես եմ, դու չես,
Եվ այդտեղ պրոբլեմը ոչ թե այն էր, որ ինքը ոչ մի ձև հետո մեծ ախորդ դեր չտարավ, այլ ամենամեծ պրոբլեմն էր, որ ես հավատացել էի, որ ճիշտ ասում է, չի ստում։ Լավ, այդ անձնական զեղումները դնենք մի կողմ։ Հիմա ընդունենք դուք այդ տենց բան գիտես, ընդունենք դուք գիտեք, որ հայկական ֆիլմերի դեմ տենց մի Երևանի հայկական ֆիլմ չկա, որ չմտցնե, բայց ընդունենք տենց այնան։ Լավ, դուք ինչ եք անում։ Դուք ինչ եք անում երկրի ներսում, որպիսի դրան ինչ որ ձև ընդդիմանաք։ Դուք միասնական կինեմատոգրաֆիական համայնք եք ստեղծում, թե դուք այն ռեժիսորներին, որոնք պոտենցիալ ունեն, աջակցում եք։ Հիմա ես մտել եմ Սոֆիա։ Սոֆիայում մի մրցույթում ադրբեջանական ֆիլմը, այն մյուս մրցույթում է անավարտ ֆիլմերի մրցույթում էլ ին ֆիլմն է։ Ես համոզված եմ, որ այդ ադրբեջանական ֆիլմը գնալու է պետական աջակցության դեսով դնով։ Ես չեմ ասում ինձ տվեք, ես իմ միջոցներով գնում եմ, ինձ հրավիրում են։ Բա դուք ինչ եք անում, դուք 6 տարի է փակում եք այս ֆիլմին, այս Հովհաննես Գալստյանը ձեր համար մահացու թշնամի է, դուք իմ ֆիլմի ստատիկիս վարսերը ֆիլմի ֆինանսավորումը կասեցրեցիք, ձեր Նազենի Ղարիբյան անունով մշակույթի նախարարը նամակ գրեց մեր գործընկերներին, ասեց իրան մի ֆինանսավորեք, դուք այդ գումարները վերցրեցիք, տվեցիք մի հատ ֆիլմի, որի մասին ես հոգնել եմ, չեմ ուզում ասեմ, բայց պետք է ասեմ, որովհետև այսօր հիշեցինք, Փաշինյանը ասել էր, Նիկոլը ասել էր, որ այդ ֆիլմը իմ անձնական պաշտպանության ներքո է, 18 թվին։ Բայց 18 թվին, ընկեր ջան, անձնական պաշտպանության տակ ֆիլմ է ստացել։ 23 թվին ուր է այդ ֆիլմը։ Անվտանգությանը չեմ ապահովում, սա չեմ ապահովում։ Ինքը մի հատ սերա շեղված, սերա փոխված Մելինե Դալուզյանի անվտանգությունը պիտի ապահովեր, ասել իմ Հովանուտակա, Արմեն Դարթինյանի հետ միասին։ Հետևյալն է։ Էն էլ Մելինե Դալուզյանն էլ։ Հարցը հետևյալն է։ Իրանց բառապաշարով ասեմ, հրաֆեցին դա չկա։ Հարցը հետևյալն է։ Ուր է այդ ֆիլմը։ Դե ես ենթադրում եմ, որ եթե ֆիլմը կա, իրան պետք է ցույց տան։ Չէ, տենց ֆիլմերը ինչի համար են արվում։ Այդ մենակ շատ վատ լրիվ այն ես ինչ ձևի տնային տնտեսուհին ա, չէ՞, որ այդ ինչ ձևի պետք է վառի ճաշը, որ չդնի ամուսնու դեմը, երեխայի դեմը, հյուրերի դեմը տան թափի։ Ես էլ ինչքան վատը պետք է լինի եպած այդ ճաշը, ո՞նց պետք է վառես տորտը, որ չդնես սեղանին, տանես թափես։ Հիմա ո՞նց որ տորտը տնային տեսուրած, դենց է ռեժիսորը արած ֆիլմը։ Եթե ֆիլմը ավարտված է, իրան պետք է դնես սեղանին, այսինքն իրան պետք է բոլորը տեսնեն։ Հիմա 18 թվին դուք փակեցիք, կասեցրեցիք տատիկիս վարսերը, ինչը ձեր քթից է գալու, էլի հենա բեքսթեյջի վրա, հենա դուք, ես ուղարկում եմ իմ սյունյած ողջույնեն 11 հոգի կամիսիային, որոնք փակեցին բեքսթեյջը։ Բեքսթեյջը փակել են 11 մտավորական, ես դրանց անունները կհրապարակեմ ինչ որ պահի, ֆիլմերի տիտրերում էի ուզում գրել, հետո բոլորը որոշեցինք, որ պետք չի ֆիլմը աղտոտել այդ մարդկանց անուններով, 11 հոգի, իհարկե, 11 հոգի, ես իմ բնավորությունը գիտեմ, չեմ դիմանալու, ինչ որ չեմ ուզում ֆիլմի վրա, դե ինչ որ պահերի, ինչ որ անուններ դրել են, ստորագրել են, որ այս ֆիլմի դեմ մեջ Հովհաննես Գալստյանը կատարելա չարաշահումներ և գործը ուղարկել են գլխավոր դատախազին, որպիսի ինքը ընդ խայտարակ բաներ էին ասում, մի հատ կինո քննադատ կար Էլի Ոսկե Ծիրանից, այդ ինտերվյու էր տվել առավոտ թերթում, կարծեմ ասել էր 93 միլիոն ինքը ծախսել է եւ 3 ռոպեանոց նյութ տվել ընդհանրապես, այսինքն մի հատ այլանդակ արշավային սկսել, երբ որ 105 ռոպե տևողությամբ նյութը իրաց դարակում դրած էր, աշխատանքային նյութը, մոնտաժած նյութը, այս նյութը, այն նյութը, այսինքն այդ զզվելի արշավային սկսել եւ այդ 11 հոգին գրել են ինձ վրա, որ դատախազությունը քրեական, եւ 11 հոգու գրած 93 միլիոնից 93 լումայի խախտում չեն հայտնաբերել այդ ֆիլմով, որտեղ ես հաշվապահություն չեմ զբաղվել, հաշվապահություն կինոկենտրոններ զբաղվում, այսինքն տենց էր դրվում, այսինքն ինչքան ապուշ պիտի լինես, որ դու քո վրա վերցնես, ոչ ընդեղ են գտել, ոչ ընդեղ են գտել, ոչ ընդեղ, ու աբսոլյուտը մաքուր ֆիլմներ արվել վերջած, 18 թվին քրեական գործը տվեցին, 19-ին արդեն հենա, ես այդ կինո քննադատ կնոջը խորհուրդ եմ տալիս, գնա նայի, ասում էր 3 րոպեի, 8 ժամանոց, 16 մասանոց սերիալը, քննիչը քննության ժամանակը, որ ինձ հարցակննում էր, ասում էր, պարոն Գալստյան, այս որ ֆիլմի վրա եք, այս գումարները ծախսել ու ֆիլմը չեք հանձնել, այս այն ֆիլմն է, որ այսօր ժամը 8:30-ից տելևիզորով ցույց տալու, ասում եմ, հենց այդ ֆիլմն է, բայց ո՞նց կարելի ասենց բան անել։
Հիմա դուք այդ սա արեցիք, այդ ֆիլմը չֆինանսավորեցիք, տատիկիս Վարսերը, ըստ երևույթին Ուկազանյա ունեն, որ տատիկիս Վարսերը պետք չէ ես չեմ վստահ եմ դրա վրա, որ հատուկ էր այդ ֆիլմի համար արած, որտեղ տատիկիս Վարսերը աննորմալ պոտենցիալով ֆիլմ է, շատ մեծ հերոսով, որը լրի ոտի է հանելու էս երկիրը, շատ լավն է դանել, տատիկիս Վարսերը անելու ենք այդ հեջ։ Դուք այդ ֆիլմից վերցրեցիք գումարը, 18 թվին ֆինանսավորեցիք մեր ֆիլմը, չեմ հոգնում կրկնելու, ծառա ուր է այդ ֆիլմը, 5 տարվա մեջ 20 ռոպեանոց ֆիլմ չեք կա, 20 ռոպե չգիտեմ ինչ կա։ Կամ Նիկոլի Գրպանում է կամ Արմեն Դարփինյանի, որտեղ երկուսն էին ասում մեր աջակցության տակ։ Բայց այդ գիտեք ինչ է, եթե դիմեին այդ community-ին, այդ համայնքի մոտ դիմեին, այդ համայնքը իրենց ակնոտակ է, էլի իհարկե, իհարկե, այդ համայնքը մենակ չէ, այսօր քանի որ այդ համատարած է, այդ համայնքը ամենուր է, մամերի Հոմոֆոբ չեմ, ցանկացած համայնք կարա իրա փողերը ծախսի, իրա մասին կինո նկարի, բայց ոչ ազգային ֆիլմը փակելու հաշվին։ Դե այդտեղ իրենք դրա համար այդտեղ ոչ Պարոն Գարեսյան, իրենց հատուկ դրա համար են դրանք։ Իրենք ես էլի եմ ասում, ես նույն բանը ազգային ինչ որ բան, գիտես ինչ, եթե դուք ներկայացում ֆինանսավորումը փագեիք տրանսգենդերի եւ այդ գումարը վերցնեիք ուտայիք ազգային ֆիլմի, ես էլի կասեի, երա դա ինչի է, դա ինչի է, մեկի հաշվին են ջանդամանի, ես իհարկե չեմ կարծում, որ ազգային պետական ֆինանսավորումը կարողա գնա ֆոնտացան ինչ որ մարգինալ թեմաների լուսաբանման, ազգային ֆիլմերի ֆինանսավորումը շատ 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 նուրբ process է եւ այդտեղ պետք է խելացի մարտիկ լինեն, որտեղ այդ արտահայտումը, որտեղ դուք կպնում եք հարկատուների գումարներին, ոնց որ եվրոպացին այնտեղ չկա պետական փող, այնտեղ չկա կինոկենտրոնի տնօրենը որոշել է սրանտա կամ այդ հանձնաժողովը նրանտա, դա հարկատուների գումարներն են, կտան այնքան մատերի կխփեն ձեր կանոնով, կջարդեն ձեր մատերը հարկատուների փողերը վերցնեք սրանտա կամ նրանտա։ Դուք ո՞նց կարող եք հարկատունների փողերը, կինոյի փողերը դնեք մի ֆիլմերի վրա, որոնք ոչ մի դիվիդենդ Հայաստանին չեն հետ բերում, ոչ ֆինանսական, ոչ էլ մասնագիտական դաշտում։ 6 տարիա դուք չունեք ոչ շուկայից եք հետ բերում գումար, ոչ էլ մեծ փառատոններում ֆիլմեր։ Շատ լավ, դուք փայլում նախաձեռնությամբ հանդես եկաք, որ Արմեն Գրիգորյանի հիշատակին պիտի մրցանակաբաշխություն տեղնա ամենամյա, կարծեմ մտավացումը փայլուն է, ինչ որ բան արվում է, թե դա նախատեսվածի աշնանը։ Անպայման, քանի որ Արմենի շրջան դա այս տարվա մեջ անպայման մենք կանենք, քանի որ Արմենի ընկերների շրջանակը բավական մեծ է, ես շփվում եմ հիմա իրանց հետ եւ բոլորը համարում են, ոնց որ միշտ Հայաստանում ես դրան հավատում եմ, որ ամենամոտը Արմենը իրանց հետ է եւ իրանք պետք է իրանց քարտիկները, եւ ես քանի որ այնպեսի մարդ եմ, որ ուզում եմ առավելագույն, ոնց որ Արմենը ինքը շատ մերաներ էլ, ինքը բոլորի հետ շփվում էր ու բոլորին ես այդ խասիացը չունեմ, բայց փորձում եմ իրան նմանանեմ, հնարավորինս շատ իր ընկերների շրջապատին ներգրավեմ խոսակցությունների, համաձայնությունների փուլում, որ հետո որևէ խնդիր չլինի, որ այս մասը, այն մասը մի հատ կհամաձայնենք եւ այս տարի անպայման ցանակաբաշխությունը կլինի։ Շատ լավ, եւ ազատ քաղաքացում։ Այո, այո։ Եկեք պարոն Հասան Ջալալյանի համբերությունը շարունակենք, բայց այնուամենայնիվ մեկ հարց է, այս անձի հայտարարությունները Բեռլինում, մյուսների ցանկացած խաղաղությունը մեր ցանկացած խաղաղության հետ չի համընկնում, Նիկոն։ Լաչինի միջանցքի արգելափակում, այսպես կոչած արևմտյան Ադրբեջանի նախաձեռնությունը Հայաստանի դեմ լայնածավալ ագրեսիայի նախապատրաստում է, Նիկոն։ Չեմ կարող ասել, որ մենք այսօր մեր երկրի անվտանգությունը երաշխավորել ենք, ասում է Նիկոլը։ Հայկական պետությունը պետությանը բան է սպառնում, Նիկոլն նորից ասում։ Ես ժողովրդի իմուսերին դրած պատասխանատվությունը ինչքան է, որ ցանը լինի, ծեփերը ծալվեն, չեմ թողնելու, էլի ասել է Նիկոլ, հետո ասել է ինձ ավտոմեքենայի տվել, ճիշտ է, անիվը թռել է տակից, խնդրեմ մեկնաբանեք։ Դե մեկնաբանելու ոչ մի բան չկա, մենակ ես քեզ ուզում եմ ասեմ, ընկեր ջան, քո ոտքերը կարող է ծալվեն, դու պերսոնա ես, բայց մի ամբողջ ազգի ոտքերը չպիտի ծալվեն ու ծալված մնան, դու բերել ես նրան, որ մի ամբողջ հայ ազգի ոտքեր են ծալվել։ Հիմա դու պետք է մի կողմ քաշվես, որտեղ այդ բոլոր բանակցությունները, խաղաղության բանակցություն, խաղաղության պայմանագիր հիմա Ադրբեջանի միջև, դա բլեֆ է, դա քո բլեֆն է, քեզ պահելու համար է այդ բլեֆը, որ դու հիմա կարող ես։ Եվ այս ժողովրդի կործանումը, դա չի կարող, դա մեր հաշվին է լինելու։ Կործանումը Արցախի կործանումն է, Հայաստանի կործանումն է։ Այս տարածաշրջանում կային երկու քարայց, թե երկու խոյ, թե երկու
Հայաստանը ու Ադրբեջանը որոնք հավասարազորեին ու ցենց կոտոշներով կանգնած պահում էին իրենց տարածքը։ Բայց նա վախեցած չէր։ Հիմա ձեր գալուց հետո, հա, որտեղ մենք մեր տարածքը մաքրել էին։ Այո։ Հիմա ձեր իշխանության գալուց հետո ուժերի բալանսը նենց է փոխվել, որ մի կողմը վերածվել է Պախրա Եղնիկի, այն մյուս կողմը Վագրի, ու Վագրի եւ Եղնիկի միջև չի կարող լինի խաղաղության, Վագր ու Եղնիկը չեն կարող իրար այդ պայմանավորվել, որ արի իրար չուտելու պայմանագիրը։ Այդ պայմանագիրը մլավող շունա կանգնել։ Այդ պայմանագիրը Վագրի ու Եղնիկի կգործի մինչև այն պահը, երբ որ Վագրը սովածանա։ Նեսոր դուք պետքա քաշվեք մի կողմ, քաշվեք մի կողմ, որպեսզի գա նոր բանակցող։ Պատմությունը դες դեպ չգիտի, որ մարդը մի հատ ստորագրի կապիտուլյացիայի պայմանագիր, դրանից հետո ինքը ասի արդեն մի հատ է խաղաղության պայմանագիր։ Եթե խաղաղության պայմանագիր դի ստորագրեի կապիտուլյացիան դի ստորագրեցի, ինչի հասցրեցի դրան։ Չի կան, դա նոնսենս է, չի կարող, երկու բանակցող չեն կարող, երկու բանակցողի բանակցությունները պրծնում են ընդդեմ, երբ որ մեկը կապիտուլյացիա է ստորագրում։ Դրանից հետո նոր պայմանագիր այդ ոչ մեկ չի ոնց բացատրես, որ դա նոնսենս է, դա չի կարող լինել։ Այդ մարդուն վերաբերում են որպես կապիտուլյացիա ստորագրած մարդու։ Ոնց իրա այդ նստեն նորից բան, կնստեն բանակցեն, որպեսի ընենց պայմանագիր ստորագրեն, որ հետո բոլորս դրա տակից դուրս չգան տարիներով, որ անվերադարձ կետեր ֆիքսեն իրանց համար։ Շնորհակալություն, գիտեք երկու օր առաջ դիվերսիա եղել հարցակում Արցախցի ոստիկանների վրա կար 3-ով, որից հետո մի հայտարակ հայտարարությամբ է հանդես եկել Արայիկ Հարությունյանը, մենք չենք ինտեգրվում, բայց այնուամենայնիվ այնպես է խոսել, որ ինքը դռներն ու ճանապարհները բացում է դրա համար, վտանգավոր մարդիկ են լցված հիմա Արցախում, ի դեմս Տիգրան Պետրոսյան, դե ինքնին արդեն ոտքից գլուխ վտանգավոր Արայիկ Հարությունյան, Սամվել Բաբայան, այնտեղ Մաս Իսմայլյան եւ այլն եւ այլն, այսպես որ շանդ շակալների նման սեշաբան են անում, ամեն ինչ անում են եւ մոլորեսնում են նաեւ արցախցիներին, այսպես Արցախը վերջնական հանձնելու ճանապարհին են։ Ես Արցախը շատ սիրում եմ, բայց Արցախի ներքին խնդիրներին լավ ցանոթ չեմ։ Ես չեմ ճանաչում։ Պետք է ստապ լինեն։ Ես մի բան կարող եմ ասեմ, դու պատերազմը Արցախը պարտվեց, երբ որ կար ընտրություն ընտրելու Արայիկ Հարությունյանին թե Վիտալի Բալասանյանին, դուք արդեն մեկ անգամ այս ընտրությունը արեցիք, ստորագրեցիք։ Եթե դուք դրանով դուրը բացեցիք մեկ անգամ, դուք չեք, որտեղ դուք մենք ենք, մենք դուք եք այդ նույն բանն է։ Բայց իմ մտքով ես որ տեսա ընտրության արդյունքները, չնայած ես վերջի սաղ ընտրություններն են շոկ են իմ համար, բայց ես ցիլա ոնց կարող է բնավ այդքան մեռած լինի, որ այս ընտրության դեպքում ընտրեն ոչ թե Վիտալի Բալասանյանը, ես ոչ Վիտալի Բալասանյանի զինակիցն ու իրա ճանաչում եմ, ոչ իրա հետ երբևէ շփվել եմ, բայց դուք ի վիճակի չեք վերլուծություն անել, դուք չեք տեսնում մեկի հետքը ուրախանալու։ Ինչ նոր վտանգի արժե ձեզ կանգնացնում այս թեմայի շուրջ արդեն մի քանի րոպեից կխոսի Ստեփան Հասան Ջալալյանը։ Շնորհակալ եմ, պարոն Գասպարյան, շնորհակալ եմ։